Խորհրդարանում այսօր մեկնարկել է կառավարության օրակարգով հրավիրած արտահերթ նիստը, ինչ հարցերի քննարկման անցել է տեղի ունեցավ քննարկություն, եւ խորհրդարանը 70 կողմ 6-31 դերընպազայներով ընդունեց կառավարության կառուցվածքի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը։ Այս փոփոխությամբ հիշեցնենք, որ կմիավորվեն տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարությունները։ Միաժամանակ ստեղծվելու է միջազգային տնտեսական ինտեգրման եւ բարեփոխումների նախարարություն։ Խորհրդարանը այնուհետ շարունակեց քննարկել սահմանամերձ գյուղերին սոցիալական արտոնություններ տալու նախագիծը։ Տարածքային կառավարման նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Վաչե Տերտերյանը նշեց, որ մասնակի փոխհատուցումներ կհատկացվեն պետական բյուջեի միջոցներից եւ արտոնություններ կտրվեն բնական գազի, էլեկտրոէներգիայի սպառման, ինչպես նաեւ ոռոգման ջրի սպառման ծախսերի հետ կապված։ Տարեկան շուրջ 1 միլիարդ դրամ կհատկացնի բյուջեն։ Միջնացած չափելը արդեն սահմանել կառավարությունը՝ գազի համար 30 խորանարդ մետր, էլեկտրոէներգիայի համար 110 կիլովատ, էլեկտրոէներգիայի համար պետությունը փոխհատուցում կտա։ Նկատենք, որ բյուջեի գումարները փոխանցվելու են ծառայություններ մատուցող ընկերություններին։ Վաչե Տերտերյանը տեղեկացրեց, որ այդ համայնքների այն բնակիչները, ովքեր օրինակ գազ չեն օգտագործում, նրանց գումար կտրվի։ Տասնակցություն խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանը հարցուղեց հիմնական զեկուցողին, թե գազի ու էլեկտրոէներգիայի միջինացված ցուցանիշը դա ո՞ր չափն է։ Տերտերյանն ասաց, որ որպես ուղենիշ վերցված է նվազագույնը 50% չափը։ Ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը նշեց, որ շատ ուրախ է, որ կառավարությունը վերջապես ներկայացրեց նման նախագիծ։ Նա հույս հայտնեց, որ կառավարության սահմանած արտոնությունների չափականակը կլինի հուսադրող։ Իսկ ՊՀԿ-ից Միքայել Մելքոնյանն էլ առաջարկեց, որ գոնե ձմռան ամիսներին փոխհատուցումը որոշակի չափով հնարավոր լինի ավելացնել։ Կարեմ Մանգասարյան, Երկիրն Այսօր։